Միջանցքը չի լինի, չպետք է լինի։ Չի լինի, թե չպետք է լինի։ Չպետք է լինի։ Երկուսն էլ համատեղ եք։ Ոչ նա, ոչ էլ նա։ Չպետք է լինի։ Թուրքի հազարամյա ձգտումն ա եղել, որ այս միջանցքը վերցնի։ Որ մինչև հիմա դա չի դառել, ուրեմն չպետք է, ընդմիշտ չպետք է լինի դա։ Մեր կառավարությունը դրան համաձայն չի, մեր բնակչությունը դրան համաձայն չի։ Եթե կառավարությունը համաձայն լինի, Մեղրեցին համաձայն չի լինի, Քաջարանցին համաձայն չի լինի, հաստատ ես, դա հաստատ եմ ասում։ Ես համաձայն չեմ միջանցքի հետ։ Ճանապարհը տան, խնդրեմ, միջանցք ոչ, միանշանակ։ Մեր քայլերը պտի այնպիսի այն նպատակին միտված լինի, որ հնարավորինս շուտ իրանց օրակարգից այդ հարցը միանշանակ դուրս գա։ Թող լինի միջանցիկ ճանապարհ, ոչ թե միջանցք։ Ոչ, էդ սխալ ա։ Դել կռիվ 30 տարի, ում ալ պետք։ Ում ալ պետք է։ Չէ, միջանցքը չբացվի։ Չէ, չէ։ Բլոկադա եմ գցել, քեզ հեղտում։ Բալու չէ, չէ, չբացել չէ։ Կրակը մեջ կընկեք։ Սյունիքը մնալու է Սյունիք, Մեղրի մնալու է Մեղրի, ոչ մեկ չի կարող Մեղրի տեր կայնի։ Միջանցք։ Դա շատ է թող զառա մեկը չի դառնա։ Միջանցք ընդհանրապես բառը մեջտեղից հանեք, այդ բառը չկա միջանցք։ Մենք դեմ ենք միջանցքին։ Մենք չենք ուզում միջանցք։ Միջանցքին ընդհանրապես դեմ ենք։ Միջանցքի վերջը հարսանիք է դառնալու։ Եթե խոսքը վերաբերում է ուղիների բացման մասին, բոլորս կողմ ենք դրան բնականաբար, բայց վերահսկողությունը մեր կողմից լինի։ Ալիևի ասելով իրանք պետք է չհսկենք, իրանք ինչ ուզեն տանեն։ Միգուցե զենք են տանում, տանկեր են տանում, մենք չիմանանք մեր տարածքով ինչ են տանում։ Ցանկացած պետություն մաքսային կետեր ա դնում, ես ստուգում, չէ, մինչև վերջի այդ պայուսակը տեսնան ինչ են տանում, ոնց կարելի է տենց ազատ թողնել։